Ես կարծում եմ, որ մենք եթե նույնիսկ ի վիճակի ենք հիմա Բաքու մնալ, դա կանենք մեծ զոհերով։ Մեծ զոհեր չի կարելի շատ տալ, որովհետև մենք եթե փոքրատիվ ազգ չենք, գոնե Հայաստանի Հանրապետություն քիչ մարդ է բնակվում։ Եվ մեծականակ զոհերով ինչ-որ նվաճումներ ունենալը, դա կբերի վրա, ոնց որ ասած, Տիրոսի հաղթանակ կլինի, որ մեծ հարցական դրանից փոխվել, թե չէ։ Կարճ ասած, զինվորականությունը և հասարակությունը պիտի պատրաստվի շատ արագ տեմպերով, պիտի պատրաստվի առաջ գնալ, այդ Բաքուն առաջ պատրաստվելու վերցնելը կլինի մեծ քանակի զոհերը։ Կարճ ասած, խրամատներում նստած զինվորը, որը միշտ խրամատի հետ կապված է իր դասերը անցնում, շատ դժվար է իրան համոզել, որ դու պետք է 400 կիլոմետր մինչև Բաքու քայլես։ Եմ արմիններ սովորքի նման բազմությունների։ Պատրաստ եմ ապրել։ Ուզե մարդեր կհանց։ Հնարավոր համարում եք, որ այս անգամ ոչ թե Արցախի կողմից սկսեն ասենք այն ամբողջություններ, այլ Տավուշի կողմից սկսեն, Երևանի կողմից սկսեն։ Այդ հարցին դա ո՞նց։ Կարծում եմ ոչ, որովհետև մեր որակով ոչ բարձր որակական հատկանիշներ ունեցող Ռուսաստանը, ամենայն դեպքում շահագրգռված է, որ Հայաստանը չոչնչանա և նա թույլ չի տա, որ լայնամասշտաբ գործողություններ Հայաստանի Հանրապետության դեմ ուղղված լինեն։ Նա փորձել է Արցախում որոշակի բզբզել Հյուսիսում, Նախիջևանի սահմանի վրա, այդ բզբզոցները շեղող հնարավորություններ կտա, ասենք իրենց մեր ուժերը, որ չտեղափոխվեն Արցախ, բայց այդ պլանները իրանք առաջ ունեին, սխալվեցին ապրիլյան դեպքերում, երբ որ պաշտպանության բանակը հսկայական, իր չափանիշներով հսկայական ռեզերվ ձեռք բերեց առանց Հայաստանի Հանրապետության մասնակցության։ Ես նկատում եմ հասարակական կառավարողների Արցախ գնալը, ինչը իրան հնարավորություն տվեց առանց կենտրոնի ուժերը հանելու Հյուսիսը և Հարավը մարդային ռեսուրսներով փակել։ Կարճ ասած, փոքր հիմար չի, նա հաշվի առնելու նաև դա, որ ռեզերվներ են լինելու, փոքրականակ ռեզերվներ չեն լինի, այլ մեծականակ ռեզերվներ կլինեն։ Պաշտպանության բանակը ենթադրաբար 20,000-ը, ենթադրաբար 7,000 հոգի է գնել, 1/3 ռեզերվ, դա շատ լուրջ թիվ է։ Թուրքը դեռ պիտի աշխի առնի, կարճ ասած, իր հարված Արցախի վրայա լինելու, բայց շատ ավելի հզոր հարված կլինի, որովհետև ինքը աշխի առնա, թե ինչ տեղում ունեցա։ Դժվար թե ինքը ապիկ օպերացիաները, ապիկ գործողությունները դարձնի, ոնց որ ասած, հիմնական պայմանը առաջընթացի, ոնց որ ավել էր Հյուսիսում և Արարատում կանանայքեն և Թավիշը։ Հիմա Երևանի դա ավելի շուտ լինի ապիսպեչի ոյշի գործողություններ, ասենք թիկունքներ կապանցեր, ճանապարհներ փակել և այլ։ Սկսկ ապրիլյանի մասին դորել։ Պարոն Վարդանով, հնարավորություն, դուք Բաքուն գրավելու հնարավորության քաղաքական պատճառներ, հինգ հնարավորություններ տեսնում եք։ Ոչ, ես ուզում եմ, որ մի քիչ հավ ունենամ, հովի կարիք ունենամ։ Ձերը հետ ընդհանուր ցանկություն է, թե՞։ Ես պետության ոչ մի բանի հետ չեմ առաջվում, ոչ մի ստրուկտուրայի հետ, դա անհրաժեշտություն է, որովհետև պատերազմները վերջանում են որևէ մեկի մայրաքաղաքում։ Եթե մայրաքաղաքը պատկերացրեք, Տոկիոյում ա վերջացել մայրաքաղաքական պատերազմը երկրորդ համաշխարհային, ճիշտ է, բայց մինչև հիմա Ճապոնիան հարց ա բարձրացնում Ռուսաստանից Կուրիլյան կղզիները և Հարավային Սախալինը հետ վերցնելու։ Բա որ եթե ինքը մայրաքաղաքը չհանձներ, այդ Միսուրիի վրա չստորագրեր այդ պայմանագիրը, պատկերացնում եք, ինչքան դարված էր լինելու իրանց հարաբերությունները։ Նույն ձևով մշտական դարված կլինի մեր հարաբերությունները, եթե մենք Բաքուն չոչնչացնենք, որպես թուրքերի մայրաքաղաք։ Եթե դարձնենք Թաթերի մայրաքաղաք, ես շատ ուրախ կլինեմ։ Եթե հարցը չկա, մենք